լսում եմ, իհարկե օրենքի առաջ բոլորն էլ հավասար են, հանցանք կատարվածը պետք է մարդիկ պատժվեն։ Ես ունեմ երկու հարց մեր հարգելի մեղադրողին, որ անկեղծ որպես մարդ պատասխանի, կարելի է պարոն մեղադրող։ Դուք հնչեցրեք, դատարանը կորոշի։ Հարգելի դատարան, կարելի է որ հարց Իրավունք ունեք հարց տալու, բայց եթե հարց եք տալիս եք, հռետորական հարց, մեղադրողը կարող է պատասխանել, կարող է պատասխանել։ Վազգեն Պողոսյանի տունը խուզարկել են 20 թվականի փետրվարին, ճիշտ է, թե ոչ, որ ինքը ձերբակալված է։ Ինչ որ մի թղթի կտոր գտնելով, դրանից հետո Ծառուկյանի վրա գործ են հարուցել։ Գործը տեղում չեն հարուցել։ Ես ունեմ պատասխանեք, եթե հանցանք է, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, հուլիս։ Ես խնդրում եմ այդ հարցին, ես չեմ ուզում ճակատները բացել։ Ամեն ինչ իր չափն է, իր տեղում։ Դրանից հետո 2700 հոգի վկա առանց ամբողջ հանրապետությունով, գյուղերով, տեղերով, քաղաքներով այն մարդուն ձերբակալել են, տարել մինչև գիշեր պահել, կին ա, տղամարդ ա, չգիտեմ, մի սուտկա, մի ամիս, երկու ամիս։ Հետո 210 հատ էլ քննիչ գցել։ Դրանից հետո գալիս են, որ պետք է գործերն ուղարկեն, որ դատարանն էլ դիմում է, ուղարկում են 4 հատ վկայի թուղթ։ Այդ 2700 հոգին չկան, հարգելի մեղադրող։ Որից է մեկը չկա, որ ասի Ծառուկյանը կաշառք է։ Ծառուկյանն ասել է՝ Պողոսյան Վազգեն ջան, հարգանք ունես, շատ կազմակերպի, ոնց որ սաղ հենց էլ դու։ Մարդը ձերբակալված տեղում եկել է նորից նույնպես արեցում, հարց չկա, ասա գնացեք կազմակերպեք, ոնց որ սաղ հենց դու, այդ հարցերը ոնց որ բոլոր տեղում կարգավորեն։ Ուրիշ բան չկա, Ծառուկյանի վրա ցուցում ոչ ոք չի ասում դες բան։ Բա, հարգելի մեղադրող, ասենք այսօր ասում ենք Ծառուկյանը պետք է ընտրակաշառք է, որը 5 տարի հաշիվներս փակած, բանկերը փակած, իմ գործարքները սա աշխարհում մեկ սա չեղյալ է կատարվել, մի հատ դրա հիման վրա դրել է ապօրինի հարստացում։ Բայց է ցավոք տանում։ Պետությունն ուրիշ զբաղմունք չունի, որ գնա զբաղվի, ոչ պետական պաշտոնի եմ եղել, ոչ նախարար եմ եղել, այլ աշխատող ստեղծվում է 89 թվից։ Թղթերն էլ կան, ամբողջ տարածքներ գիտի, ինչից եմ սկսել, կոպեկ առ կոպեկ, եթե առաջ մեր համար երազանք էր, որ ինչ որ 3000 ռուբլի ամսական փող առնենք, որ ես իմ գործունեությունը սկսել եմ, որ թղթերն էլ կա, փաստերն էլ կա, կոմոդ կա, ճիշտ է, թե ոչ։ Օրը 1 միլիոն ռուբլի փող եմ վաստակել այն 90-91 թվականին։ Ու այսօր Ծառուկյանի դրել են ապօրինի հարստացում։ Ես ինչ արել եմ իմ երկրում, կառուցել եմ, սարքել եմ, դպրոց, մանկապարտեզ, եկեղեցի, հովանավորել եմ ամբողջ երիտասարդության, ինչ ասել եմ Ղարաբաղի։ Բայց այսօր ես էլի հնազանդ լսում եմ, դա շատ պրոֆեսիոնալ ասում եք, քո գործն է դու ուզում ասես, քո սրտում էլ գիտես, որ այդպես չի։ Շատ են լսում եմ, էլի եթե ես մեղք եմ գործում, որոշում կայացրու։ Ես ուզում եմ ասեմ, մեկ է, հույս չունեմ, որ դուք ինչ-որ պետք է արդարացնեք։ Ես միջազգային դատարան, Եվրոպայի դատարան եմ դիմելու և այդ իմ կորցրածները ես պահանջելու եմ։ Հիմնավորում, եթե մեկը ասել է, Ծառուկյանը գումար է տվել, պատժեք։